Այսինքն, եթե դաշնամին գալիս նստում է քո տանը, այդպիսի խաղաղությունը պետքա մարդկանց։ Իսկ ով բերեց այդ ռուս խաղաղապահներին։ Ով բերեց։ Պարզապես Արտուր Վանեցյանը որոշեց քաղաքականությունից դուրս գալ։ Համանդրական դատարան դիմելը դա է տնտրական process։ Մենք գիտենք ինչ է տնտրական process։ Մենք տեսել ենք, իշխանությունը չի կարողանում, անդիմությունը չի կարողանում։ Ձեր ռումով է լուծում հարցը։ Դրսից։ Բարեցեց Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Խաղաղագետ Աղասի Ենոքյան, շնորհակալություն պարոն Ենոքյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ենոքյան, 3 տեղ ունեցավ Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, չասուլիսը, հա, որովհետև լրագրողներ չկան եւ իր, այսպես ասած, էլեկտրոնային տարբերակով ուղված հարցերին նա պատասխանեց։ Հենց անդրադառնանք դրան, երևի թե դժվար է հիշել որևէ ասուլիս, որ 60 լրատվամիջոց բոյկոտ էին այն, այս անգամ, այսպես ասած, լրագրողական համայնքը միահամուռ էր։ Ինչ կասեք այս մասին, Նիկոլ Փաշինյանն ասում է, դե այս տարբերակն էլ չլիներ, միևնույնն է գալու էին ասուլիսի էլին բոյկոտելու, բա որ կեսից գնային, այս լիներ, այն լիներ, փաստորեն նա խուսափում է իսկ իրականում լրատվամիջոցների հետ շփումից։ Ոչ թե խուսափում է, այլ նա ընկալում է, որ ինքը լրատվամիջոցների համար անընդունելի մարդ է, հա, պերսոնա նոն գրատա է, նա ընդունում է ինքը եւ ոստայության խոստովանում է։ Այսինքն իր արտահայտած մտքերը, հարությունը, որը տվյալ դեպքում ներկայանում է լրատվամիջոցների միջոցով, հանրությունը չի ընկալում, հանրությունը չի ընդունում եւ դրա համար էլ խուսափում է, հանրությունը մերժում է նրա այդ շփումը։ Նա մի, այսպես ասած, որակում տվեց, որ նախկիններին սպասարկող լրատվամիջոցներն են եւ այլն, սակայն այդ լրատվամիջոցներից մի քանիսում նույնիսկ իրենց պատգամավորներն են աշխատել, եթե այդ ցանկում նայեք, նույնիսկ իրենց բարեկամական կապեր ունեցող լրատվամիջոցներ կան, ովքեր բոյկոտել են, արդյոք հաջողվելու է, այսպես ասած, լրատվամիջոցներին էլ նախկինների պիտակի տակ անցկացնել, թե ոչ։ Դա եղել է դա արդեն, դա նոր բան չի, նա ուրեմն լրատվամիջոցներին էլ բաժանեց նախկինների եւ նորերի, հա, այնպես որ այսինքն ինչա նշանակում, ընդհանրենք նախկիններին մի սպասարկելա հանրային հեռուստաընկերություն, հա, հանրային հեռուստաընկերությունը միշտ սպասարկում է իշխանություններին եւ ընդհանրապես դերպսի մի շարք լրատվամիջոցներ, որ միշտ իշխանություններին են սպասարկում։ Բայց այդ բաժանումը եղել է, լինելու է, ցավն այն է, որ կարծես թե այս խոսակցությունները դադարել էին նախկիններ կա եւ սերոնա ուրեմն նոր խթան է տրվելու դրան։ Բովանդակային առումով ինչ կասեք ասուլիսի մասին, պարոն Ենոքյան, ցես համար նորություններ կային այդտեղ, թե ոչ։ Չէ, նորությունը այն է, որ արդեն ավելի անթակուց, ավելի ինչ ասեմ, ավելի կոշտ ինքը ասում է այն, ինչ որ փորձում էր առաջ բան մեղմասացություններով ներկայացնել։ Խաղաղության օրակարգի վերաբերյալ նա ըստեյության ասում է, որ Ադրբեջանը, այսպես ասած, չի արձագանքում, լեգիտիմացնում է նոր պատերազմի վտանգը եւ այլն եւ այլն, փաստորեն ստացվում է, որ այդ խաղաղության օրակարգը այդքան էլ ճիշտ չէ, նույնիսկ արդեն Նիկոլ Փաշինյանը չի հավատում դրան։ Ինչ է սա նշանակում։ Դեկեք հասկանանք, ինչ է խաղաղության օրակարգը, հա, խաղաղության օրակարգը ըստեյության Նիկոլ Փաշինյանի հիմնական նախադրական խոստումներ ժողովրդին։ Ես դեռ մի կողմ եմ դնում, Ադրբեջանը արձագանքում է դրան, թե չէ, բայց խաղաղության օրակարգը ամբողջովին կեղծ է։ Այսինքն, նրանով, որ դու անընդհատ հանձնվում ես, նրանով, որ դու զիջում ես գյուղ-գյուղի հետևից, նրանով, որ դու քանդում ես քո բանակը, դրանով դու խաղաղություն չես բերում։ Այսինքն, եթե դաշնամին գալիս նստում է քո տանը, այդպիսի խաղաղություն է պետք մարդկանց։ Խաղաղության օրակարգը ամբողջովին կեղծ օրակարգ է։ Եվ հիմա պարզվում է, որ անգամ այդ կեղծ օրակարգին Ադրբեջանը չի արձագանքում։ Իսկ ցաներ իրավիճակի առաջ են ակնկալում։ Բայց այն հաջողությամբ ընդդիմությանն էին մեղադրում ռևանշիստ լինելու, ասում էին, այդ ուզում եք գաք պատերազմը լինի, բա նոր պատերազմ սկսվի։ Հիմա Նիկոլ Փաշինյանն է ասում, որ նոր պատերազմի վտանգի առաջ են։ Այո, դե հիմա նոր պատերազմի վտանգից ինչպես է պետք խուսափել։ Ես կարծում եմ, որ երկու հիմնական գործոն կա, երևի երեք հիմնական գործոն կա նոր պատերազմից խուսափելու։ Առաջինը դա բանակի ուժեղացնելն է, երկրորդը ակտիվ դիվանագիտական գործունեությունն է, հա, մեր փլուզված դիվանագիտության այդ ավերակների վրա, եւ երրորդը իհարկե այս թշնամանքը, ժողովրդի մեջի բաժանումները հանելն է, հա, դա ժողովրդին ուրեմն միակամ կառույց դարձնելն է։ Հիմա եթե ուզում եք պատերազմից խուսափեք, այդ քայլերը պետք է մենք գնանք, բայց մենք այդ քայլերից որևէ մեկը չենք անում,
այլ ճշտակառակն եք անում։ Հետևապես ինչ է լինելու, որտեղ Նիկոլ Փաշինյանը մի շարք մեղքեր էլ բարձրեց ռուս խաղապահների վրա, ասելով, որ գերիները հանձնվեցին իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքներում եւ մնացած հարցերում էլ էլի անընդհատ շեշտում էր։ Ես չեմ ուզում ռուս խաղապահների հետ կապված այդ մեղադրանքները քննարկել, ես ուրիշ բան եմ ուզում քննարկել։ Իսկ ով բերեց այդ ռուս խաղապահներին, ով բերեց, ով մտածեց, որ կարելի է հայկական բանակը վերացնել, դրա փոխարեն բերել ռուս խաղապահներ կանգնեցնել։ Ռուս խաղապահները, որոնք իրենք դեռ կարծես թե միջազգային մանդատ չունեցող խաղապահներ են, իրենք մեն ռուսական մանդատ ունեն, եւ բնականաբար նրանք պետք է վարվեն այնպես, ինչպես ծեռնտու է Ռուսաստանը։ Հետևապես ում վրա պետք է մնաց կանք, հա, որ գերիները մինչեւ այս պահը չեն վերադարձել, այն տարածքները, որոնք պետք է մնային մեզ, մերը չեն։ Ուրեմն այս պահին Հայաստանում կա մեկ մեղավոր եւ մեկ պատասխանատու, դա Նիկոլ Փաշինյանն է։ Բոլոր հարցերի պատասխանատվությունը իրենն է, բոլոր հարցերի մեղքը իրենն է։ Այսինքն պետք չի ռուս խաղաղապահներին, չգիտեմ իսկ ինչի ռուս խաղաղապահների վրա գցում, ինչի Իլհամ Ալիևի վրա չի գցում, ասենք։ Ինչ կապ ունեն։ Դու ինչ որ պետք է անես, դու քոնը արա, հա, հետո այն մյուսները տեսնեք, դու ես բերել այս իրավիճակը ստեղծել։ Մե թող ասել, հա, Իլհամ Ալիևի, բայց Իլհամ Ալիևի ինչի պետք է անի դա։ Իլհամ Ալիևը անում այն, ինչ որ պետք է Ադրբեջանի, չէ՞։ Եվ ոչ թե Ռուս, եւ ոչ թե Հայաստանի, նույնքերպ ուրեմն ռուս խաղապահները անում են այն, ինչ որ պետք է Ռուսաստանին։ Բայց ռետրաբանությունը Նիկոլ Փաշինյանի ու Ալիևի նույնն է, պարոն Ենոքյան։ Ինքն էլ է խոսում ռևանշիստների մասին, Նիկոլ Փաշինյանն էլ, հա։ Ինչպես սա հասկանալ, ի վերջո ում շահն է սպասարկում Նիկոլ Փաշինյանը։ Սպասեք, ովքեր են ռևանշիստ ասելով ումի նկատի ունի։ Ընդդիմությանը իհարկե։ Ալիևի նկատի ունի մեր ընդդիմությանը, Ալիևի գործ ունի մեր ընդդիմությանը։ Ալիևի ինչ գործ ունի մեր ընդդիմությանը։ Այսինքն Ալիևին ի՞նչ է պետք։ Ալիևին պետք է, ասենց ասենք, հա, դինջ ու խաղաղ Նիկոլ Փաշինյան, ով որ ինչ ասի, անի, հա, մեր ընդդիմությունը ես չգիտեմ, ասենք, ես իրենց քայլերով ենթադրենք չհասան հիմնական նպատակին, դա Նիկոլ Փաշինյանի հերացումներ, բայց չենք կարող մենք չնշել, չենք կարող մենք չընդունել, որ առնվազն անդիմության այս քայլերի շնորհիվ այդ դավաճանական փաստաթղթի ստորագրումը գոնե հետաձգվեց, չգիտենք հետագայում ինչ կլինի, այսինքն անդիմությունը կարևոր գործ է արել, հա, դա Ալիևի համար ընդունելի չի դա, հա, իսկ Նիկոլ Փաշինյանի համար ընդհանրապես ընդունելի չի, որ ինչ-որ մարդիկ կան, ասում են, գիտես, դու իրավունք ունես այս երկրի ղեկավար լինել, եւ այս առումով իհարկե կան որոշակի զուգահեռներ երկուսի խոսքերի մեջ էլ։ Պարոն Ենոքյան, Նիկոլ Փաշինյանը ըստ էության հստակ ասաց, որ Բերձորնել է հանձնվելու, աղավնոնել, այս սուսի մասին, գյուղ սուսի մասին դեռ տեղյակ չի, ինչ է լինելու։ Ինչ է անելու ընդդիմությունը եւ ինչ կարող է անել հարաբերական։ Տեսեք, ինչ է տարկիրա, չէ՞, Նիկոլ ասում է, ուրեմն սա ես տեղյակ չեմ, ինչ է լինելու։ Փոխանակ ինչ ամեն ինչ անի, որ դա չլինի, հա։ Ինքը մեզ ընդհանրեն ինֆորմացիա է ուրեմն փոխանակ, բան հասցնում։ Իր գործը դա չի, իր գործը այն է, որ Բերձորը չհանձնվի, որ Աղավնոն չհանձնվի, այ դա է իր գործը։ Այսինքն այդ մարդը չի հասկանում, ինչի համար է պատասխանատու, ինքը ինչ պետք է անի Հայաստանում։ Սա է ամբողջ խնդիրը։ Նոյեմբերին պայմանագրով արդեն որոշված էր փաստորեն այս ամենը։ Գիտեք ինչ, ուրեմն նոյեմբերի 9-ի պայմանագիր չի եղել։ Եկեք մոռանանք, հա, դա եւ ընդհանրապես այս պատերազմից հետո որևէ պայմանագիր չի եղել։ Եղել են բանավոր պայմանավորվածություններ։ Պայմանագիր ասածը դա մի բան է, որը որ ուրեմն պետությունները հստակորեն ստորագրում են, հետո դրանից հետո գնում է վավերացվում մեջ, է, իսկ դա նույնիսկ դրա ունը պայմանագիր էլ չէ, չէ՞, հուշագիր է, ինչեր ինչ որ ուրիշ բան է։ Պայմանավորվածություններ էին, հայտարարություններ, հա, հայտարարություններ։ Այսինքն նույնիսկ այնքան վատ է նրա իրավաբանական հիմքը, որ նույնիսկ ռիսկը չեն արել դրա ունը պայմանագիր դնել։ Չկա պայմանագիր։ Ուղղակի եղել է ուրեմն հայտարարություն, ամենավատը այն է, որ այդ հայտարարության հիման վրա եկել զորքեր են տեղադրվել։ Այդ հայտարարության հիման վրա տարածքներ են հանձնվել, հա։ Այս ամեն ինչից հետո իհարկե արդեն դեֆակտո վիճակներ է ստեղծվում, եւ դրանից հետո ինչ որ նոր փորձում են պայմանագրեր դրան դեմ տալ։ Բայց մենք հլու հնազանդ կատարում ենք այդ կետերը, ընդ որում նրանք, որոնք պրոադրբեջանական են, հա, իսկ այն պրոհայկական, այսպես ասած, կետերը գերիների վերադարձ գոն է, փախստականների, այսպես ասած, ապահովում եւ այլն, դրանք կենքերը տեք, դու կենքերը տելեք, ասում, որ դա իրավաբանական ուժ չունեցող բան է, դա պայմանագիր չի,
Եթե պայմանագիր լիներ, կլիներ եւ մի կողմի պարտականությունների իրականացում եւ մյուս կողմի պարտականությունների իրականացում, չէ՞։ Եղել է ընդհանրապես մի հայտարարություն այն մասին, թե որտեղ պետք է կանգնեն ռուսական զորքերը, որտեղ պետք է կանգնեն ադրբեջանական զորքերը ու վերջ։ Մնացած դետալները արդեն, չգիտեմ, այդ ամեն ինչը խոճուճ ասելու համար են։ Այս դեպքում ինչպես հասկանալ այն շտապողականությունը, որ այս իշխանությունը այսպես արագ փորձում է լուծել, հա, Բերձորի հարցն էլ, Աղավնոյի հարցն էլ, ճանապարհների հարցն էլ եւ այլն առանց գոնե այսպես ասած ասելու, որ դրան, քանի որ սա միասնական հայտարարություն է, ուրեմն նախ քերիների վերադարձ ապահովեք, փախստականների հարցը լուծեք։ Դե գիտեք, Նիկոլ Փաշինյանը գտնվում է արտաքին ուժերի լուրջ շանտաժի տակ, լուրջ ճնշումների տակ, եւ ըստ էության նրանք Նիկոլի միջոցով փորձում են այս հարցերը արագորեն լուծել, քանի դեռ նա իշխանության է։ Դրան հակազդելու հնարավորություն ունենք, պարոն Յանոյան։ Դե մենք տեսանք հակազդելու ձևերից մեկը, այս հանրահավաքների շարքը, այս դիմադրության շարժումը ըստ էության, ուրեմն իջիկ դարձրեց բրյուսելյան այդ այցերը, բրյուսելյան պայմանավորվածությունները, չէ՞, թերքացման այդ process-ը։ Ոչ ասենք իջիկ դարձրեց, գոնե հետաձգեց դա։ Այսինքն իհարկե դա հակազդելու ձև է։ Կարծում եք Երևանի փողոցներում քայլերթեր անելով մենք կարողանալու ենք Բերձոր ու Աղավնո փրկել այս պահին։ Ինչ անենք ուրիշ։ Հենց դա ձեզ եմ հարցնում։ Իհարկե դրանով պետք է անենք։ Իհարկե դրանով պետք է կարողանանք ճնշել մեր իշխանությունների վրա, որ գոնե իրենք հիմք ունենան, ասեն ես չեմ կարող սա անել, որովհետև ժողովուրդը թույլ չի տալիս։ Այնուհետև բայց ժողովուրդը ակնկալում է նույն ընդդիմությունից ավելի հուշկ ու գործողություններ, ավելի գործունք հայլեր, շաբաթը մեկ հանրահավաք անելով մենք կարողանալու ենք, այսպես ասած, իրավիճակ փոխել։ Դե իհարկե դա էլ ընդդիմության սխալն է։ Ընդդիմությունը պետք է ավելի շատ քաղաքական լինի, պետք է այդ ելույթները ավելի շատ քաղաքական լինեն, այդ ելույթների մեջ ծրագիր պետք է լինի եւ այդ ծրագիրը պետք է իրականացվի։ Կարծես թե դա դեռ չենք տեսնում։ Խնդիրներ կա եւ իհարկե ընդդիմության հետ խնդիրներ կան, խնդիրները կապված են ինչպես քաղաքական մոտեցումների բացակայությունից, այնպես էլ ասենք եղած ընդդիմության ներկա կառուցվածքից, ինստիտուտների բացակայությունից ընդդիմության մոտա, որ կարծես թե հիմա այս դաթարը վերցնելուց, հա, վրան այն ավանը վերահանելուց եւ դաթարը վերցնելուց հետո հիմա փորձում են դա կառուցել։ Տեսեք, Արթուր Վանեցյանը փորձեց առանձնանալ եւ իր պայքարը ծավալել։ Կարծում եք դիմադրություն շարժումը սպառել է իրեն եւ այսպես ասած նոր շարժում ձևավորելու կարիք կար, թե սա պարզապես պարակտում էր ընդդիմության։ Ոչ, ես կարծում եմ, որ պարզապես Արթուր Վանեցյանը որոշեց քաղաքականությունից դուրս գալ։ Ոչ պարակտում էր, ոչ նոր շարժում ձևակերպելու կարիք կար, հա, պարզապես նա որոշեց դուրս գալ, գնալ լուրջ բանով սպան։ Բայց սա անկեղծ է ժողովրդի հետ, չէ՞, որ հենց առաջին ինքն էր ժողովրդին դուրս հանում փողոց սպան Ենոքյան։ Դե դուրս հանես, տեսավ ինքը չի կարողանում, իր մոտ չի ստացվում, որոշեց, որ ինքը էլ չի անի այդպես բաներ։ Բայց ասում էր օրեր անց Նիկոլ Փաշինյանը կհեռանա, հիմա ասում է հումորով էի, հա, ես այդ ամենն ասում, օրերի հարց չէր։ Սա քաղաքականության հետ որևէ աղերս ունի, արդյոք սա լուրջ է։ Արդեն պատասխանեց ձեր հարցին, իհարկե լուրջ չէ։ Իհարկե լուրջ չէ։ Քաղաքականության մեջ մտնելուց գոնե պետք է պատկերացնես, բնականաբար պետք է պատկերացնես վերջը, բայց նաև պետք է պատկերացնես դեպի վերջը տանող ուղիները, հա։ Մենք անում ենք առաջի քայլը, վերջի մասին ընդամենը հայտարարում ենք առանց կոնկրետության եւ վերջ կանգնում ենք այդտեղ։ Դա քաղաքական մոտեցում չէ։ Պարոն Երեքյան, այլ ծրագիր գուցե ընդհանրապես չկա, թե չի կարողանում ճիշտ ձևակերպել ընդդիմությունը, այսինքն մենք միևնույնն է չենք կարող այս ընթացքը փոխել, կասեցնել եւ մնում է այսպես ասած ուղղակի դամ պահել։ Չէ, իհարկե կա, իհարկե կա այլ ծրագիր, իհարկե կա կան ձևեր, որ կարող է լինել ավելի ակտիվ ընդդիմություն, ավելի կոշտ ընդդիմություն, ավելի արտաքին ուժերի ցանկախ ընդդիմություն, հա, կան այդպիսի բաներ, կան այդպիսի մտածումներ, եւ ուրեմն այս ընդդիմությունը կամ կգնա կդառնա ավելի հստակ աշխատող ընդդիմություն, կամ ես կարծում եմ ժամանակի ընթացքում պարզապես դուրս կգա քաղաքական հարթակից, որտեղ այլ ընտրանք չկա։ Հասկանում եք, ի՞նչ է ընդդիմությունը։ Ընդդիմությունը դա պետք է լինի ըստ սահմանման վաղվա իշխանությունը, չէ՞։ Այսինքն ընդդիմությունը մի բան է, որը որ պետք է հանի ես իշխանությանը, ինքը դառնա իշխանության։ Դե մենք հիմա ընդդիմության մոտ դեռևս չենք տեսնում այդ քաղաքական որակները։ Մինչև հասունանա պահը կարող է ուշտի մի պարոն Յանոյան, հուլիսի 1-ին արդեն իսկ Բերձորի հարցն է դրված, հա՞, մենք հուլիսի 1-ին նոր հանրահավաք ենք պատրաստում։ Իհարկե կարող է ուշ լինի։ Ինչ անենք։ Ինչ անենք, դա արդեն
հանդիմության պրոբլեմն է, հանդիմության պրոբլեմը, որ չի կարողանում ավելի օպերատիվ արձագանքել իրավիճակներին։ Այսինքն կարծում եք ստվերային համաձայնություն պայմանավորվածություններ կարող են լինեն իշխանության եւ այսօրվա հանդիմության միջև։ Չեմ կարծում իշխանության եւ հանդիմության միջև կարող է լինել, կարող են լինել, ասենք, իշխանության եւ արտաքին ուժերի, հանդիմության եւ արտաքին ուժերի միջև։ Այսինքն բոլորն են արտաքին ուժերի ազդեցության տակ կարծում։ Այսպես թե այնպես միշտ էլ է դա։ Եկեք վերցնենք համաշխարհային պատմությունը, հա, համաշխարհային պատմության մեջ չի եղել գոնե մեկ հեղափոխություն, որտեղ չեղել չլինային արտաքին ուժերի ազդեցություններ։ Ազգային օրակարգ, լաոյի զարթնելը, սրանք պաթոս են ընդհանրապես, պարոն Ենոքյան։ Դե լաոյի զարթնելը ի՞նչ է, լաոյի զարթնելը այն բանն է, հա, այսինքն ոսկորը պետք է լինի, հա, քաղաքական, որի վրա լաոյի բանով միս կպցնես։ Մենք ոսկորը չենք տեսնում։ Ու այդ միսն էլ սկսեցինք, այսպես ասած, պատառոտել, փոկոտել լաոյից։ Դե հիմա պետք է մտածել, պետք է մտածել, եթե վերում ես այդ սիմվոլը, պետք է կարողանաս այդ սիմվոլը շատ ավելի ճոխ աշխատացնել, ավելի լավ աշխատացնել։ Ինչ է պետք, նոր դեմքեր, պարոն Ենոքյան, նոր քաղաքական։ Հստակորեն նոր դեմքեր պետք են, հստակորեն պետք են նոր դեմքեր։ Ցավոք, այս հանրահավաքների ժամանակ երևի 1-2 նոր քաղաքական գործիչ երևաց, այն դժվար է ասել, այնս նոր քաղաքական գործիչ, այսինքն քաղաքական գործիչներ, որոնք որ մինչ այս ավելի ավելի լուրը էին, կային իրենք, բայց ավելի լուրը էին, բայց հիմա ասենք ավելի հնչեր դարձավ նրանց ձայնը, բայց իհարկե դա բավարար չի, պետք են նոր դեմքեր, բայց ամենակարևորը պետք են նոր մտքեր, պետք են նոր իդեաներ, պետք է գործողությունների նոր ծրագրեր։ Այդ նոր դեմքերը փորձառություն չունեն, արդյոք մենք այն իրավիճակում ենք, որ կարող ենք այսպես ասած ամփորձ… Լավ, իսկ փորձառություն, հասկացանք, բայց փորձառություն ունեցողները ինչ արեցին։ Այսինքն ավելի լավ այո, թող չլինեն փորձառություն ունեցող, բայց գոնե պատկերացում ունենա։ Պարոն Ենոքյան, ի վերջո ինչ է լինելու Բերձորն ու Աղավնոն ձեր գնահատմամբ, հա, այստեղ ըստ էության այդ պայմանագրով չկա, որ այդ մարդիկ պետք է տեղափոխվեն այս տարածքներից, ինչը հիմա փաստորեն մենք արդեն իսկ իրականացնում ենք, այնտեղից ամեն ինչ քերում են, տանում են, թալանում են, պատրաստում են այդ մարդկանց տեղափոխել։ Խնդրում եմ, չխոսենք ընդհանրապես պայմանագրերի մասին, չկա այդպիսի բան, ինչպես քիչ առաջ ասացի։ Խնդիրը հետևյալն է, ի՞նչ պայմանավորվածություններ են եղել Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի եւ ռուս խաղապահների միջև։ Ըստ դրա մենք չգիտենք այդ պայմանավորվածությունները։ Ըստ դրա էլ կլինի այնտեղի process-ները։ Պաստորեն Նիկոլ Փաշինյանի հերացումով ինքստինքյան չեղարկում են նաեւ այս հայտարարությունը։ Իհարկե ամեն ինչը չեղարկվում։ Բոլոր պայմանավորվածություններն են չեղարկում Նիկոլ Փաշինյանի հերացումով։ Դա ակնհայտ է։ Ուրիշ պրոբլեմ կա։ Եթե պրոբլեմը այն է, որ հանդիմությունը ախր հիմա չի, որ իրեն պահեց ու իրավիճակին ոչ ադեկվատ, հա, հանդիմությունը փաստորեն ընդունեց ընտրության արդյունքները եւ հիմա Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ ղեկավար է երկրի, հասկանում եք, այսպեսի իրավիճակներ Հայաստանում քիչ են լինում, որ ընտրություններից հետո չլինեն յետընտրական process-ներ։ Դիմեցին սահմանադրական դատարան, Սահմանադրական դատարան դիմելը դա յետընտրական process չէ, մենք գիտենք ինչ է յետընտրական process, մենք տեսել ենք օպերա, մենք տեսել ենք տարբեր տիպի միջոցառումներ, հա, որոնք որ հիմք էին տալիս, ենթադրենք, թեկուս դիվանագետներին, թեկուս օտար քաղաքական գործիչներին ասելու, որ հա, կարողապատա այս իշխանությունը այնքան էլ չի ներկայացնում ժողովրդին։ Հիմա մենք տեսնում ենք, որ անգամ շատ ու դեպքերում, գիտեք, 10%, 20% հավաքած ընդդիմությունը ոտքեր կանգնում, ասում են, այս իշխանությունը օրինական չի։ Իսկ հիմա ընդդիմությունը շատ ավելի բարձր տոկոս էր հավաքել, դա ինչ առնեց։ Սա պրոբլեմ էր, սա էր առաջին պրոբլեմը։ Գնացին պարլամենտ, ուրեմն մանդատներ վերցրեցին, հա, այս պրոբլեմներից հետո իհարկե հիմա մենք տեսնում ենք, որ այո, ընդդիմությանը այս բոլոր տիպի բանակցություններում ուշադրություն չեն դարձնելու, արևմուտքը, չգիտեմ, ռուսները, բոլորը աշխատելու են Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետև այլ ընտրանք չկա, եւ ուրեմն ընդդիմությանը հիմա մնում է զուտ, ասենք թե,
ճնշման այդ գործիքները օգտագործել, ինչպես հանրահավաքներն են, չգիտեմ, դիմադրության շարժումն է եղել։ Այն էլ այսպես լայց տարբերակով։ Դե հիմա լայց տարբերակը անցել, իրենք խոստանում են, որ գնում է հիմա գրեգացում, ինստիտուցիոնալիզացում և հետագայում ավելի խզոր է լինելու։ Տեսեք, Աշուն էր, ձմեր էր, ասացին եղանակային, այսպես ասած, բարենպաստ պայմաններ չկա։ Հիմա ամառը, ասում են, արցակուրթային շրջան է։ Սպասենք թե ժաշնանը, թե այն ժամանակ էլ եղանակները կսկսեն ոչ բարենպաստ։ Գիտեք, ես հիշում եմ ֆուտբոլային խաղերի ժամանակ միշտ ասում էին, որ ուրեմն արևը խանգարում է մեր ֆուտբոլիստերին, այսինքն ցուրտը անձրևը խանգարում է մեր ֆուտբոլիստերին, հաշվի չառնելով, որ ասենք արևը խանգարում է նաև մեր հակառակորդ թիմին, չգիտեմ, անձրևը խանգարում է նաև մեր հակառակորդ թիմին, ի՞նչ նշանակում եղանակային պայմաններ, ի՞նչ նշանակում, մենք տեսել ենք 88-ի հանրահավաքները ձյան տակ, եղանակային պայմանները երկրորդական են։ Այն ամենայնիվ թե ժաշնան սպասենք, թե դեռ ամառը ինչ-որ բան կարող է լինել։ Կարծում եմ, որ ամառն էլ ինչ-որ բան կարող է լինել, բայց ուշադրություն դարձրեք ուղղակի մի հանգամանքի, որ ամառ ասելով պետք է հասկանանք մինչև օգոստոս, որովհետև օգոստոսին, ինչպես գիտեք, քաղաքական արձակուրդներն բոլոր մակարդակներում։ Բայց օգոստոսին դիմադրություն շարժումը պատրաստվում է ներկայացնել վարչապետի թեկնածու և նաև լրանում է ժամանակ ու կարող են Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնել։ Այս գործընթացը որևէ պատող կարող է տալ ձեր գնահատմամբ և արդյոք միասնական վարչապետի թեկնածուի շուրջ կարողանալու է ընդդիմությունը, այսպես ասած, մեկտեղվել։ Գիտեք, ես կարծում եմ հիմա վարչապետի թեկնածու ներկայացնելը իհարկե ներկայացնել կարելի է, բայց հիմա ռեալ չի խոսելը, որ հնարավոր է, որ ընդդիմությունը հասնի վարչապետի փոփոխության։ Թող ներկայացնի թեկնածու, ինչ է խանգարում։ Բայց արդյոք նա կլինի բոլորի կողմից ընդունելու, թե էլի կսկսենք, ինչպես հա, ընտրությունների ժամանակ արտահերտ եղավ, 24 քաղաքական ուժ, 24 վարչապետի թեկնածու ներկայացրեցին ու Նիկոլ Փաշինյանը վերընտրվեց։ Դե եթե ընդդիմությունը միասնական է, ուրեմն թեկնածուն պետք է լինի միասնական, այսինքն հաջորդի կողմից կարող է, բոլորի կողմից չի ընդունելի, բայց ստեյության դուրս է գալիս, որ բոլոր ակտիվ քաղաքական ուժերի կողմից ընդունել է լինելու դա։ Պարոն Ենոքյան, երբ Սերժ Սարգսյանը ասաց, որ ընդդիմության առաջնորդը Իշխան Սաղաթելյանն է, մի շարք ընդդիմադիրներ նեղացան, կեսն էլ հեռացան, արդյոք մենք, երբ վարչապետի թեկնածուի անուն տրվի, չի լինելու նույն տարբերակը։ Դե ես չգիտեմ Սերժ Սարգսյանի այդ հայտարարությունը, իհարկե բնական հայտարարություն է, որովհետև Իշխան Սաղաթելյանն է հանրահավաքային շարժման առաջնորդը, դեմքը, բայց վարչապետի թեկնածուի մասին երբ որ խոս գնաց, կարծում եմ դա ընդդիմության կողմից քննարկված, հաստատված թեկնածու է լինելու եւ չի լինելու նման նեղացումներ։ Այսինքն ժամանակավոր կառավարության մասին այն ծրագիրը, որը նախատեսում էր դիմադրություն շարժումը, այլևս ակտուալ չէ եւ կլինեն կամ արտահերտ ընտրություններ, կամ չլինի ոչինչ։ Չեմ կարծում ժամանակավոր թե բան, ինչ է ստվերային կամ անցումային կառավարության մասին։ Գիտեք, Հայաստանում այնուամենայնիվ այս վերջի, ինչ ասեմ, երևի 6 առնվազն 4 տարվա մեջ այնպիսի հեղ-հեղուկ, այնպիսի ճապաղ վիճակ է, որ ամեն ինչ էլ հնարավոր է և ամեն պահի, այնպես որ շատ դժվար է պնդումներ անել, թե սա կլինի, սա չի լինի։ Ինչով է սա պայմանված, պարոն Ենոքյան, ինչու այսպես ասած ժողովրդի մոտ այս ապաթիան այդպես էլ չանցավ։ Բայց ինչպես պետք է, գիտեք, բան չկա, ախր հեռանկար չկա, ընդհանրապես ապագա տեսնելու հնարավորություն ես կարծում եմ չկա։ Ինչի վրա, ինչի հիման վրա դու կառուցես քո հաշվարկները, հա, միայն այսօրվա։ Այսինքն վաղվա, վաղը չէ մյուսօրվա մասին խոսել հիմա շատ դժվար է, որովհետև պարզապես պետական ինստիտուտներն են վերացել, հիմնական ինստիտուտները, բանակը, դիվանագիտությունը, դատարանն, այն շատ դժվար է այդտեղ դուրս գալ ապացիայից, ինչի վրա հույս դնես ապացիայից դուրս գաս։ Եթե դատարանների մասին աղմկոտ ձայնագրությամբ հրապարակվեց և Գագիկ Ջանգիրյանը փաստորեն ընդամենը կուտ էր տալիս ԲԴԽ այն ժամանակվա նախագահ Վարդազարյանին և այլն, արդյոք սա ձեզ համար նորություն էր և ինչու սրան գոնը չեն արձագանքում նույն դեսպանատները, միջազգային առույցները։ Փաստորեն, գիտեք, նախ այդ ձայնագրությունը, ինչքան ես գիտեմ, անօրինական ձայնագրություն է,
հա։ Հիմա ինչ պետք է արձագանքեն։ Ասեն, որ չգիտեմ, ինչ արձագանքենք մենք, սպասում ենք, պետական մարմինները չեն արձագանքել դրան, հա։ Դրա, չգիտեմ, ճշտությունը, դրա քաղաքական, դրա իրավական հետևանքների մասին խոսել, ինչ պետք է դեսպանատները արձագանքեն։ Նո, օրինական էր, անօրինական էր, փաստ է, հա, որ այս խոսքը։ Չէ, հասկանում եմ, բայց ես խոսակցությունը եղել է, հա, բայց անգամ ներքին արձագանքներ չկան։ Ներքին որևէ իրավապահ մարմին, ներքին որևէ քաղաքական մարմին դա չի մեկնաբանել։ Չէ՞, եթե ես չեմ սխալվում։ Էլ ի՞նչ դեսպանատները դա պետք է մեկնաբանեն։ Այստեղ ևս ընդդիմությունն է թերանում ձեր կարծիքով։ Կարծում եմ, այո։ Կարծում եմ, այո, ընդդիմությունը պետք է պահանջներ դնել, ընդդիմությունը պետք է կարողանար քաղաքական գնահատականներ կորզել, հա։ Ընդդիմությունը պետք է կարողանար լրագրողներին ուղղորդել այդ հարցերը տակ պահելու համար, բայց չկա այդպես բան։ Պարոն Գերմանյան, հա, այսպես ասած ընդդիմությունն է չի կարողանում, իշխանությունն էլ չի կարողանում։ Ո՞վ է մեր երկրի հարցերը լուծելու և արդյոք սպասելու ենք փրկիչների թե տեխնոլոգիաների, ինչ է լինելու։ Չէ, դե գիտեք, շատ ճիշտ ներկայացրեցիք, իշխանությունը չի կարողանում, ընդդիմությունը չի կարողանում, ճիշտ ո՞վ է լուծում հարցերը, դրսից։ Դուրսն էլ է խիստ հարաբերական, հա, այսօր ընդգծված է, այսպես ասած, Արևմուտք կամ Ռուսաստան։ Ես ճիշտ ասած, այսօր այդքան Արևմուտք չեմ տեսնում այստեղ։ Այսօր այստեղ միայն Ռուսաստան եմ տեսնում։ Իսկ Ռուսաստանը մեր մասին կհիշի անշանակ, երբ որ ավարտվի հատուկ օպերացիան Ուկրաինայում։ Ոչ, Ռուսաստանը մեր մասին միշտ հիշում է։ Ռուսաստանը մեր մասին միշտ հիշում է, շատ հարմար իշխանություն ունի ինքը Հայաստանում նշանակած եւ այնպես որ ինքը հանգիստ այստեղ գործում է նրա միջոցով։ Ինչ է լինելու այս ճանապարհով վերջը, Միութենական պետություն թե Հայաստան ինչ որ կարգավիճակով։ Ես դժվարանում եմ ասել, Միութենական պետության գաղափարը իհարկե շրջանառվում է արդեն երկար ժամանակ է, բայց վախենամ, որ այս ուկրաինական պատերազմը վերջ դրեց այդ գաղափարին, որովհետև արդեն Միութենական պետությունը դարձավ չափազանց ոչ գրավիչ։ Այսինքն մենք հասկանում ենք, որ Հայաստանը, չգիտեմ, Ղազախստանը, Բելարուսը մտնելով Միութենական պետության մեջ ինչ որ բաներ կշահեն, ինչ որ բաներից կտուժեն, հա, բայց հիմա մենք տեսնում ենք, որ միայն տուժելու են, այնպես որ շատ դժվար է հիմա պնդել, թե այդ պրոյեկտը դեռևս կաշխատի։ Այսինքն Ռուսաստանին պարզապես պետք է Հայաստան անկախ իրավիճակում, հա, իր Ռուսաստանին պետք է կառավարելի Հայաստան։ Պետքա ինքը ունի այդ կառավարելի Հայաստան Նիկոլ Փաշինյանի օրոք։ Այո, ինքը ունի Նիկոլ Փաշինյանի միջոցով կառավարելի Հայաստան, դրա շնորհիվ ինքը կարողացավ տեղակայել զինված ուժեր Արցախում, Ադրբեջանի բուն տարածքում, հա, որը ուրեմն լուրջ ձեռք բերում էր, չէ՞, փաստորեն Նիկոլ Փաշինյանի եւ նրա սարկած պատերազմի շնորհիվ էս ամենը չեղավ։ Այնպես որ Ռուսաստանը պետք է որ գոհ լինի Նիկոլ Փաշինյանից։ Այնպես որ կանխատեսել իշխանափոխություն առաջիկայում մեզ չի սպասում։ Ես կարծում եմ, այն ամենայնիվ խնդիրը կլինի Ռուսաստանի ձեռքում, նա ցանկանա իշխանություն փոխել Հայաստանում, թե ոչ։ Այսինքն արդյոք Նիկոլ Փաշինյանը կգա մի պահ, որ ռուսների համար ձեռնտու չի լինի։ Դեռևս չեմ տեսնում այդ բանը։ Նույն Նիկոլ Փաշինյանը ասելսի ժամանակ, այսպես ասած, բոլոր սլակները ուղում են Ռուսաստանին։ Ռուս խաղապահները մեղավորեն տարածքների համար, գերիների համար։ Դե գիտենք, մենք գիտենք, որ Նիկոլը փորձում է հեռանալ այս այսպես ասած։ Նիկոլի խոսքը արժեք չունի եւ Նիկոլը ուրեմն շատ է սուտ խոսել, հա, այդ մասին մենք գիտենք։ Իսկ տվյալ դեպքում նա ինչ ուզում է ասի, փաստը մնում է փաստ, որ նա է բերել այստեղ կանգնեցրել ռուսներին։ Հիմա դրանից հետո ում ուզում են մեղադրի, ով է բերել այդ մարդկանց տեղ կանգնեցել, իհարկե ինքը։ Պայանոքյան, դուք կապեր ունեք նաև Սփյուռքում, ի՞նչ տրամադրություններ է այնտեղ և արդյոք այս ամենի վերաբերյալ ունեն իրենց հստակ տեսակետները կամ ինչ-որ քայլեր, գործողություններ կարելի է ստացել։ Դες Սփյուռքում գիտեք ինչ, չեմ կարող ասել, թե ամբողջական իրավիճակին եմ այնտեղ տիրապետում, բայց կարող եմ ասել, որ նաև մարդիկ ու մետ, որ ես եմ շփվում, էլ է նույն ապատիկ վիճակն է Հայաստանի հետ կապված։ Տեսնում եմ, որ Նիկոլը երկիրը տանում է կործանման, տեսնում եմ, որ ընդդիմությունը չի կարողանում այդ կործանման դեմ առնել եւ չգիտեմ ինչ անեմ։ Ելք չկա փաստային պահանջական։ Այս պահին չերում, չէ, իհարկե, չէ, ելք կա, այնա ելքը Նիկոլան քա ինչ։ Այս պահին չեմ տեսնում ես։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։